Վերադարձանք կրկին տաղավար, լսելով այն ինֆորմացիան, որը կապված է նյարդային համակարգի հետ, ինչ է պետք անել, դու քո հարցի պատասխանը ստացար։ Այո, ես լսեցի, որ մասնագետն ասաց շատ լավ է, որ կարող ես արտասվել, այսինքն եթե որ այդպիսի վիճակ է, հա, շատ սուր նյարդային, որովհետև արդյունքների միջոցով այդ բացասական զգացողությունները դուրս են գալիս։ Բայց քանի որ մենք Հայաստանում ենք եւ տղամարդիկ նույնիսկ եթե ուզում են լացել, պահում են իրենց, այդ ամեն ինչը չի դուրս գալի։ Ես ճշտեցի ինչ է պետք անել Հայաստանում, ինչ ասաց, կարելի է բարձր գոռալ, կարելի է ինչ որ իրեր ջարդել, ну տանը չէ դուրսը տենց ինչ որ տեղ որոշել գնալ այդ իրերի հետ ու ջարդել որպեսզի այդ բացասական էներգիան ու այդ ապրումները դուրս գա իհարկե այս խոսքը դրա մասին չի լինելու այս պահին մենք այս պահին ունենք հյուրեր ուսանողներ բայց հենց այնպես չեն եկել իրանք իհարկե որպեսզի ասեմ որ նրանք ուսանողներ են Հայաստանի պետական համալսարանից այո նրանք ներկայացնում են X Teach թիմը Teach Me Now նախագիծն են ներկայացնելու եւ Imagine Cup այդ մրցույթին պետք է մասնակցեն եթե չեմ սխալվում 2011 թվականին իմիջիալոց համակարգային մրցույթը ես ներկայացնեմ նրանց անուններով Արման Աթոյան թիմի ղեկավար Լույս Արման Հարություն Տերտերյան ՀՊՃՀ-ի ուսանող ՀՊՃՀ Այո Արթուր Մկրտչյանը կրկին ՀՊՃՀ-ի ուսանող եւ Նելի Ադամյանը ԵՊՀ-ի ուսանող Բարի լույս բոլորին Հիմա Հասմիկը ասեց բառեր այսինքն ներկայացնելով ձեր թիմը որը հերթատողի համար այդքան էլ հասկանալի չէր Բնականաբար Teach Me Now եւ Imagine Cup 2011 Նախ այո, նախ խոսենք դա ինչ է լինելու, ոնց է ձևավորվել ձեր թիմը, ինչի 4 հոգի եւ ինչ եք դուք անելու այնտեղ։ Ինչով եք գնալու այնտեղ, ինչ է մեզ շատ հարց տվեցի, լավ, ոնց է ձևավորվել։ Սենք Imagine Cup-ից երևի։ Imagine Cup-ը երիտասարդական ուսանողական ամենամեծ մրցույթն է ընդհանրապես աշխարհում, ամենամեծ ծավալով, որը նվիրված է ինֆորմացիոն տեխնոլոգիաներին։ Գաղափարը հետևյալն է, ուսանողները պետք է փորձեն գտնել լուծումներ հազարամյակի մարտահրավերներին կետերին բավարարող IT միջոցով, այսինքն ինֆորմացիոն տեխնոլոգիաների միջոցով տան լուծումը։ Ու հայաստանյան Microsoft-ի գրասենյակը կազմակերպում է այդ մրցույթը, արդեն 4 տարին է իրականացվում է, եւ այստեղ մենք մասնակցում ենք տեղական մրցույթին, ես ուսանող չեմ, թիմից մեկը կարող լինի ոչ ուսանող, որը թիմի ղեկավարն է։ Ու ներկայացրեցինք մեր նախագիծային մյուս բարդ բանը Teach Me Now։ Ու նախ ոնց է թարգմանվում։ Teach Me Now-ն թարգմանում կրթեք ինձ հիմա։ Կրթեք ինձ հիմա։ Լավ իմաստով, կրթեք ինձ հիմա։ Իհարկե, սովորեցեք։ Սովորեցեք ինձ ինչ որ բան, այսինքն ցանկություն կա։ Թիմը հաղթելով Հայաստանյան մրցույթին ստացավ հնարավորություն մասնակցելու այս տարի Նյու Յորքում կայանալիք համաշխարհային մրցույթին ու գաղափարը, որը մենք ներկայացրեցինք, կմասնակցի նաև բոլոր գաղափարների հետ 134 թիմերի հետ ընդհանուր մրցույթին։ Ո՞նց է ձևավորվել, այսինքն ինչի 4 հոգի, այլ ոչ թե 6 եւ մյուս բուհերից, հա, այսինքն ոնց է դա տեղի ունեցել այս ընտրությունը։ Ուրեմն թիմի անդամների թիվը սահմանափակ է, ընդհանրապես թիմի անդամները պետք է լինեն 4 հոգի եւ պլյուս թիմի ղեկավարը մենտոր, այսինքն կարող է լինել մինչեւ 5 հոգի։ Ղեկավարը ոնց ասեցի։ Մենտոր։ Ահա, ղեկավար։ Բայց այնպես ստացվեց, որ մենտորն էլ մտա մեր թիմ եւ արդեն 4 հոգի։ Ամբողջ թիմը ղեկավարը։ Թիմը ձևավորվեց շատ այսպես տարբեր համասարաներից մենք իրար սկզբից չենք ճանաչում, այսինքն Արթուրն ու Արությունը ճանաչում են իրար, անցյալ տարի իրենք էլի մասնակցել են, ուրիշ թիմում են եղել եւ հենց ո ցանկություն եղավ, որ էլի մասնակցեն ու էլի Նյու Յորք գնան, էլի չէ։ Իսկ միգուցե նոր անդամներին էլ ընդգրկվեն այս նախագծի մեջ, այս թիմի մեջ, որտեղ եթե դուք արդեն մասնակցել եք 1 կամ 2 անգամ, մյուս բուհերից կամ նոր ուսանողներ, որոնք չեն մասնակցել, ինչու չեն ընդգրկվում իրար։ Դե բնականաբար ինչի՞ Եվս 4 խումբ։ Հա, 2 պոլիտեխնիկ։ Բոլորներ պոլիտեխից, ՀՊՃՀ-ում պոլիտեխնիկ, դասագիտական համալսարան։ Ու իրականում երևի լավ պատկերացրեցիք մրցույթին տեղական մասը կարող են մասնակցել ցանկացած մարդ։ Չորս թիմ, մեր թիմը հաղթել է այն մրցույթում, որը որտեղի անցստեղ եւ 4 թիմ մասնակցում էր Հայաստանից։ Իսկ քանի երկրներ կարող են քանակով, քանի երկրներ կարող են մասնակցել մրցույթին։ Մոտ երևի 100։ Դա ժամանակ է, չէ՞։ Բոլոր երկրներ կան, որ սարան։ Ինչով ենք դուք գնալու, այսինքն ինչ խնդիրներ եք բարձրացնելու, ինչ լուծումներ եք տալու այդ խնդիրներին եւ աջակցություն կա բացի համալսարաններից, բարձա ինչ աջակցություն ունեք, հա, պետական աջակցություն։
Հասնենք մաքսիմալ այդ հարցերի պատասխանները տալ, ընդամենը մի քանի րոպեից, հիմա գովազդն է, ներխուժում մեր և ձեր տները, որից հետոք վերադառնանք և կշարունակենք զրույցը մեր հյուրերի հետ, գովազդ։ Արտնացեք մեզ հետ, բարի լույսն է եթերում, մենք արդեն հասցրել ենք արտանանալ ըմպելով Նեսկաֆե սուրճը և հյուրընկալելով մեր շատ հետաքրքիր հյուրերին, շարունակենք զրույցը մեր հյուրերի հետ, ովքեր որ ներկայացնում են Teach Me Now նախագիծը և այս տարի Նյու Յորքում որ ամսին հուլիսին կկանա մրցույթը, լավ, շատ եք խոսում մրցույթի մասին, բավականին մեծ PR ծրագիր է անցկացվում, որքանով են ուսանողները հետաքրքրված և որքանով ակտիվ են մասնակցում այս ամենին։ Ճիշտ ասած, ըստ ինձ, իմ սուբյեկտիվ կարծիքը, բավականին պասիվ են ուսանողները, քանի որ օրինակ Հայաստանյան մրցույթին ներկայացել էր 4 թիմ, բայց ավելի ցանկալի կներ, որ թիմերը ավելի շատ լինեն, ավելի շատ մարդիկ մասնակցեն, այդ բնականաբար կբերի ավելի լավ պատրաստվածություն, ավելի լավ գաղափարներ, քանի որ մարդիկների լուծում։ Հա, քանի որ մարդիկի թիմերը ավելի շատ են, բնականաբար ավելի լուրջ կպատրաստվեն, ավելի շատ կաշխատեն իրաց նախագծերը։ Իսկ որպես ղեկավար ինչ եք կարծում, ինչ կարելի անել, որպեսի ուսանողները էլ ավելի ակտիվանան, ինչով կարելի նրանց հետաքրքրել ավելի։ Շնորհակալ եմ, ստումա ավելի շատ է պետք իրանց հետ աշխատել, օրինակ գնալ տեղում, ոնց ծանոթացնել այդ ամենը։ Հա, ասենք ծանոթացնում եմ, ոնց բոլորն ասում են, հա, շատ հետաքրքիր է, շատ լավ է, մենք կմասնակցենք։ Քանի որ մրցույթը այդ պահանջներ ունի, օրինակ այդ պրեզենտացիաների ստեղծումը, գաղափարի ներկայացումը, երևի թե ասենք իրանք հետևողական չեն լինում, որ այդ ամեն ինչը իրականացվի, վերջում էլ հաստատում արդեն մրցույթի պահ, իրանք պատրաստ չեն լինում, որպեսզի գան ու մասնակցեն այդ մրցույթին։ Ձեզ էլ ընդգրկենք խոսակցության մեջ, այո։ Ինչ է, այսինքն դուք մասնակցելով այս մրցույթին, հա, անվանենք տենց, ընդհանրապես յուրաքանչյուր մրցույթի վերջում լինում են հաղթողներ կամ ինչ-որ մրցանակներ կամ որևէ ինչ-որ մի բան, ինչ է լինելու այս մրցույթի ավարտին և երբ է ավարտվելու։ Նյու Յորքում հաղթելու դեպքում առաջին մի փոքր մոտի խոսափող։ Նյու Յորքում հաղթելու դեպքում առաջի 3 թիմերը ստանում են մրցանակներ։ Իսկ մնացած թիմերը հնարավորություն են ունենում իրենց իդեաները ներկայացնել ինվեստորների, որոնք հավանություն տալու դեպքում կարող են ներդրումներ անել և հնարավորություն տալ նոր ստարտափների ստեղծման, այսինքն նոր ձեռնարկությունների, նոր պրոյեկտների ստեղծմանը ու նոր բիզնեսների այդ գալուն։ Ըստ ձեզ ինչ շանսեր ունենք մենք, այսինքն դուք և մենք, իհարկե։ Մենք այս տարի ցանկանում ենք առաջի երեքում, եթե ոչ, ապա առաջի տասնյակի մեջ անպայման ընդգրկել ու մեր պրոյեկտը, քանի որ ունի ինքը բիզնես իդեա, որի մասին երևի Արմանը հետո ավելի ուշ կխոսա, ինքը լավ պերսպեկտիվա ունի բիզնեսի տեսանկյունից։ Իսկ ճշտել եք, օրինակ մասնակցելով այս նախագծին, այս թեման միգուցե ուրիշ երկրներն էլ ընտրած լինեն, ու արդյոք ճիշտ է նույն թեման ընտրել, այ կա տենցիկ։ Ոչ մեկ չի ընտրել։ Էլի կանկրթական տարբեր տեսակի։ Կրթական պրոբլեմը ավելի շատ կան, արդյոքական կան, բայց ուղղվածություններով ավելի ուրիշ են։ Օրինակ ուրիշ երկրները, ասենց ավելի թեթև թեմաներ են ընդունել։ Չէ, էլի թեթև չեն, օրինակ շատ լուրջ խնդիրներ կա, ինձ անձամբ որ ասենք դուր եկավ այդ խնդիրների լուծումները, ասենք կապված քույրերի համար, շրջարարների, կապված սոցիալական ավելի շատ, ասենք բնապահպանական նախագծեր եկան, որը լինի այնպես բավականին հետաքրքիր է։ Ուղղակի մեր նախագծը ունի ինչ-որ առումով առավելություն, քանի որ ինքը հստակ պլանավորվող, իրականացվող նախագիծ է։ Այսինքն միանշանակ կարելի է հաշվարկել իր տևողությունները, կան նախագծեր, որոնք որ հետաքրքիր են գաղափարով, բայց իրականում իրենք երբեք կյանքի չեն կոչվի, քանի որ շատ ինչ-որ մեծ է։ Այսինքն գաղափարը ընդրած է լավ, բայց իրականանալի չի։ Դա յուրաքանչյուր տարի անցկացվում այս։ Այո, 9 տարի արդեն։ Իսկ ինչ մրցանակներ են սահմանված հաղթողների համար, դուք տեղյակ եք։ Հաղթողների համար սահմանված են գումարային մրցանակներ, 3 տեղի համար առավելագույնը 25,000 դոլար, եթե չեմ սխալվում, մրցանակն է, և իհարկե
մեր հիմնական նպատակը այնտեղ Երևանում ոչ միայն այդ մրցանակն ու նաև Հայաստանը ներկայացնելու, ապացուցելու, որ IT ոլորտում հայերը շատ բարձր տեղ են գրավում եւ կարող են այդպես է իրոք այդպես է բարձր տեղ են գրավում IT ոլորտում։ Քանակային հարաբերությունները եթե նայենք, այսինքն մեր փոքր քանակի դեպքում մեր տված արդյունքը output-ը, եթե համատենք միլիարդավոր հնդիկների հետ, միանշանակ մենք ավելի բարձր տեղ ենք գրավում։ Միլիարդավոր հնդիկներ շատ հետաքրքիր արտադրություն։ Լավ, միլիարդավոր չինացիների հետ։ Իսկ ես գիտեմ Microsoft ընկերությունը նույնպես աջակցում է, այսինքն կազմակերպիչ ինքն է, կա ինչ-որ պահանջներ այդ ընկերության կողմից, որ օրինակի համար չգիտեմ, ինչ-որ բան սահմանափակվում է այդ պահանջների մեջ, կամ ինչ-որ ցանկություն հենց այդ ընկերության կողմից, եւ ինչու չկա, կամ միգուցե կա, դուք կասեք պետական աջակցություն, այսինքն այդ ոլորտի կրթության եւ գիտության, հա, այս ոլորտից կա ինչ-որ աջակցություն, թե չէ։ Իրականում այդ աջակցությունը պետք է լինի, եթե լինի, կլինի բարի կամքի դրսևորում ուղղակի, քանի որ պահանջների մեջ որպես այդպես չի մտնում, այսինքն մենք ներկայացնում ենք նախագծի, հիմա մենք դες պայն ներկայացրել ենք կրթական, հա, ասենք կրթության վերաբերյալ, բայց կարող նույն աջակցությամբ լինի առողջապահության կամ էկոլոգիային վերաբերող։ Այսինքն եթե իրենք փորձեն աջակցել կամ ուզենան մասնակցություն ունենան, զուտ այդ կլինի իրենց բարի կամքը, ու կարծում եմ մրցանակը բաշխում, որ տեղի ունեցավ Հայաստանում, Երևանում, երբ որ մենք ստացանք առաջին մրցանակը, այդ ժամանակ կրթության գիտության նախարարն էր նաև այն կազմի մեջ, որոնք հանձնեցին մեզ մրցանակը, ինքն շատ բարձր գնահատեց ու ինքն էլ ընդգծեց, որ իրականում կրթական ոլորտին անհրաժեշտ են ինովացիոն լուծումներ, որը որ ավելի հեշտ ու ավելի ճիշտ ուղու վրա կդնի եւ ավելի արագ կապահովի մեր կրթական ոլորտի զարգացումը։ Դուք ասացիք, որ եթե կրթությունը բարձր մակարդակի վրա մենք բարձրացնենք, հա, փորձենք բարձրացնել կրթության որակը Հայաստանում, ավելի հեշտ կլինի հետագայում ուսանողներին, որպեսզի նրանք աշխատանք գտնեն կամ ապահովեն աշխատանքով։ Դա այսօրով այդպես է, թե չէ, իրականում, հա, ռեալ սենս նայենք։ Եթե ես ունեմ բարձր կրթության վկայական, հա, դիպլոմ ունեմ, շատ լավ ավարտել եմ այս կամ այն համալսարանը, ես փաստորեն միանգամից պետք է գտնեմ աշխատանք։ Փաստորեն, բայց ոչ միշտ այդպես լինում։ Իսկ ինչի՞, միգուցե ուրիշ ոլորտն էլ պետքա, ուրիշ ոլորտին էլ պետք է ուշադրություն դարձնեմ։ Բարձրագույն կրթություն եւ որակով կրթություն ունենալ մի քիչ հարաբերական հասկացություն է, որովհետեւ կարմիր դիպլոմով ավարտած ուսանողները նույն հաջողությամբ, նույն ձևով խնդրի առաջ են կանգնում աշխատանք գտնելուց, եւ ուսանողը ավարտում է համալսարանը դիպլոմով, դիմում ինչ-որ աշխատանքի ու իրենից չեն պահանջում, շատ քիչ են պահանջում այն գիտելիքներից, որը ինքը ստացել է համալսարանը։ Արտաքին տեսքն շատ կարևոր եւ տարիքը։ Դա ուրիշ դեպքում։ Իսկ ավելի ռեալ, իրենց պահանջում են շատ ուրիշ հմտություններ, որոնք պետք են տվյալ աշխատուին, աշխատատուին, այսինքն համապատասխան աշխատանքի։ Այդ դեպքում ուսանողը խնդրի առաջ է կանգնում ու սկսում է փնտրել այլ ուղիներ, ինչ որ նոր ավելի մարդկանց, որոնք կօգնեն իրեն այդ հմտությունները ձեռք բերել, ու դա արդեն ժամանակի կորուստ է։ Հետո արդեն ինքը հաստատ չգիտի, երբ որ այդ հմտությունը ունեցավ, այդ աշխատանքը դեռ իր համար ազատ կլինի աշխատատեղը։ Իսկ Teach Me-ի միջոցով ցանկացած ուսանող հեշտությամբ կարող է ներառվել տվյալ կրթական process-ի մեջ եւ շատ ավելի մեծ հաջողությամբ ու ավելի հեշտությամբ գտնել իր աշխատատեղը։ Քանի որ ժամանակը շատ քիչ է, ես դուք ունեք որևէ ինֆորմացիա կայքի տարբերակով, հա, ես օրինակ սենց փորձեցի գտնել, ահագին կայքեր գտա, բայց չգիտեմ որնա կոնկրետ ձերը, ոնց կարելի է ձեզ գտնել կայքում։ Շատ լավ կլինի, եթե մենք գտնենք Facebook սոցիալական ցանցում, YouTube-ում, նայեք այնտեղ մեր վիդեո պրեզենտացիաները կադրած, ուղղակի ժամանակը համանապակա ժամանակը Facebook-ում, եթե մանգան Teach Me Now, Teach Me Now, ուղղակի Facebook-ում, հիմա կմտնես Facebook-ի։ Ու այնտեղ նաև կա դրուժից կտաս։ Ու նաև կա հնարավորություն քվեարկելու մեր ստեղծած վիդեո հոլովակի համար, որը պրոյեկտի ներկայացումն է։ Դա օգնի մեզ, եթե մենք շատ քվեարկենք։ Կա հատուկ մրցույթ, որը նախատեսած ոնց որ ասենք հանդիսատեսի համակրանք, հա, սենց կատեգորիա կա, որտեղ կարելի է հենց Imaging Hub-ի վեբսայթում քվեարկել, բայց ավելի հեշտ կլինի օրինակ գտնել մեզ Facebook-ում ու YouTube-ում թե կոս։ Ես ինչի հետ հարցտվեցի վերջին սենց եզրափակելով, մյուս տարվա հետ կապված, հա, եթե մենք մյուս տարի նույնպես մասնակցենք որևէ թեվայով, դա կլինի կրթության ոլորտը թե ուրիշ, նաև կարելի է իմանալ ինչպես կարելի է ընդգրկվել, մասնակցել մրցույթին կամ մրցույթներին, որը կունենա Հայաստանում, եւ մեկնել մյուս տարի արդեն նոր անձնակազմ։ Շատ շատ պարզ է ամեն ինչ, Microsoft-ը հայտարարում է մրցույթների մասին, կա հատուկ կայք ստեղծած դրա համար, imaginghub.am, որը որ local, հա, հայկական մրցույթի կայքն է։ Կարելի է այցելել այնտեղ, ուղղակի հետևել ամսաթվերին, ամեն տարի իրականացվում է մրցույթը, ու մյուս տարի ավելի լավ կլինի, որ ավելի շատ թվեր մասնակցեն, քանի որ
իրականում շատ լավ հնարավորություննա լավ ներկայացնելու լավ նախագիծ ունենալու դեպքում օրինակ մերպես հայտնվել Նյու Յորքում Սենց որ նայում եմ թիմը պատրաստ է, այսինքն Ձեզ էլ շատ իրազեկ պատրաստված, գիտեն թե ինչի համար են գնում եւ կարեւորագույն նպատակը այդ խնդիրը ներկայացնել արդեն ամբողջ աշխարհին։ Ձեզ եւ մեզ, այո, հաջողություն ենք մաղթում։ Շնորհակալություն ընկալելու համար։ Այո։ Ես կարծում եմ նորությունները թե ինչ եղավ, ինչ տեղի ունեցավ, մենք Facebook-ի վիդեոցով։ Ես Facebook-ում եմ։ Ահա։ Ինչ ես ասում, մտել ես։ Մտել եմ, ստացվեց փաստորեն Teach me now, հա, փաստորեն հենց հիմա ես ծանոթանամ ձեզ։ Լավ, մինչև հասմիկը ծանոթանա, ես ուղղակի շնորհակալություն հայտնեմ ձեզ, մաղթեմ հաջողություն, որովհետև ձեր հաջողություններից կապված է նաև ինչու՞ չէ մեր ուսանողների ու ընդհանրապես այս ոլորտի հաջողությունը։ Եվ ես կարծում եմ այն ինֆորմացիան, որը կունենանք արդեն մրցույթից հետո Նյու Յորքում գտնվելուց հետո, վերադառնալուց հետո, անպայման կլուսաբանենք։ Ինչպես ասացիք, 1-ից 10-րդ տեղերին արդեն դուք։ Այո, տասնյակի մեջ։ Այո, հույս ունեք կկնկրկվեք։ Իսկ մենք շնորհակալություն հայտնելով մեր ուսանողներին եւ այս թիմին, որը մեկնում է ինչու՞ չէ պայքարելու, որտեղ մենք սիրում ենք չէ պայքարելու։ Հայրը պայքարել սիրում։ Մենք այժմ կընդհատվենք մի քանի րոպեով Չենք ընդհատվի, մենք կգնանք գովազդի։ Չէ, հենց չենք գնում։ Դեռ չենք գնում, որովհետև մենք մեր գործընկերների մասին ես արճակում հիշեցնենք, ասմիկ հովանավորների մասին։ Այ, հիշեցնենք։ Որից հետո կընդհատվենք։ Մեր գործընկերներն են։ Դե։ Կելոքս Ապրանքանիշը, եթե հիշում ես։ Այո։ Կելոքսը ներկայացնում է ավսինի խլոպիա, հա, ռուսերեն ասած, այդպիսի մի տարատեսակ։ Աշխատանքի չի օգտագործ ռուսերեն, հասպի։ Փորձում եմ։ Փաթիլները, այո։ Եվ խրխրտան փաթիլներն է ներկայացնում, որոնք շատ համեղ են, եւ եթե դու գնում եք մեկ տուփ փաթիլ, որնի դեպ ստորագրել է հենց ինքը Կելոքսը։ Դες նստած է մարդը ստորագրում է։ Այո, յուրաքանչյուր, ուրեմն տուփի վրա ստորագրած, եւ որ գնում եք